Հարգելի հեռուստադիտողներ, Արարատյան խոհանոցն է ձեր եթերում, բարև ձեզ։ Շատ ուրախ եմ և շնորհակալ, որ հետևում եք մեր հաղորդումները, շատ ուրախ եմ, որ ձեր առաջարկները, ձեր խորհուրդները հղում եք մեզ, այն մեզ համար շատ օգտակար են։ Իմ ջերմ ողջույնները մեր հատկապես սփյուռքահայ բարեկամներին, բարեկամներ, պիտի հասկանանք, որ մեր սփյուռքահայ բարեկամները մեր երկրից, մեր հայրենիքից հեռու են և էլ ավելի շատ կարիքը ունեն մեր ազգային խոհանոցի, մեր այդ խոհանոցի մասին մշակույթի բացահայտելուն, նաև լուսաբանելուն։ Շնորհակալություն ձեզ և իմ խորին երախտիքը։ Եվ այսպես, բարեկամներ, շարունակում ենք ձեզ ներկայացնել ուտեստներ, որ կարծում եմ կօգնի ձեր կերակրացանկը ընտանիքի, ընտանեկան ավելացնելուն, ինչու չէ նաև, եթե հարկ կլինի, հանրային սննդի օբյեկտների մեր երիտասարդ աշխատողները կարող են նաև ընդօրինակել։ Բարեկամներ, այսօր մի քիչ մեզ համար այլ վիճակ է և դա բխում է նրանից, որ իմ հյուրն է Ռուզաննա Գրիգորյանը, ով ներկայացնում է Ռուզաննա կրթական կենտրոնը և այնտեղ ուսուցանում է խմորեղեններ, ֆուրշետ և ընդհանրապես հանրային սնունդի այս կամ այն բաղադրությունները։ Ողջույն, Ռուզաննա։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Շնորհակալ եմ, նորմալ։ Տրամադրությունը լա՞վ է։ Շատ բարձր։ Շատ ուրախ եմ։ Ես նշեմ, որ Ռուզաննան աշխատում է Աբովյան քաղաքում։ Ռուզաննա ջան, ի՞նչ ենք պատրաստելու։ Այսօր մենք պատրաստելու ենք բիսկվիտ, սովորական բիսկվիտ, շատ մատչելի, շատ համեղ, կպատրաստենք, որ բոլորին հասանելի լինի։ Ռուզաննա, իսկ ոչ համեղ բիսկվիտ լինում է։ Այո, լինում է։ Լինում է։ Եթե, այո, եթե ճիշտ ձևով չեն մշակում, ճիշտ ձևով չեն պատրաստում, լինում է ոչ համեղ։ Հոգի չեն դնում։ Հոգի չեն դնում, այո։ Լավ, մենք պատրաստ ենք դնել հոգի, սեր։ Այո։ Դե գնացինք, բաղադրությունը հիշեցնենք մեր հեռուստադիտողներին, ինչ ենք օգտագործելու։ Ուրեմն օգտագործելու ենք ձու, շաքարավազ, ալյուր, ուրեմն կարագ, խտացրած կաթ, մաքուր շոկոլադ, սերուցք, բանան, այդքանը։ Բա սերը։ Սերը նախապես պետք է մենք արդեն ունենք։ Այո, արդեն ունենք։ Արդեն ունենք։ Լավ, գնացինք, ինչ պիտի պատրաստենք։ Դու նշեցիր, որ նախօրոք պիտի տաքանա։ Ուրեմն նախապես պետք է թավան տաքացրած վիճակում, 250 աստիճանի տակ տաքացված վիճակում լինի։ Ուրեմն մենք հիմա կպատրաստենք սպիտակուցը և դեղնուցը առանձնացնենք։ Այո։ Ես արդեն բավականին հմտացած եմ այս գործին, չնայած որ խմորեղեն ինքս դեռ երբեք չեմ պատրաստել։ Ես կպատրաստեմ մեր Այսպես։ Բարի չէ։ Վեցաձու առանձնացնում ենք, այո։ Նախապես հարում ենք սպիտակուցը։ Սպիտակուցը առանձին ենք հարում, հա, ձվի դեղնուցները օգտագործելու ենք։ Հիմա ես կպատրաստեմ ընթացքում։ Դու փաստորեն ինձ ես սպասում։ Այո, ձեզ եմ սպասում։ Իսկ դեղնուց ի՞նչ ենք անելու։ Ուրեմն նախապես ձուն պետք է սառը վիճակում իփոր, շատ տաք վիճակում չպետք է լինի։ Ինչը, ձվի դեղնուցը, դե, ընդհանուր ձուն, սպիտակուցը։ Ահա։ Որ կարողանանք ստանանք մեր ուզածը։ Սառած պիտի չլինի։ Այո, ոչ սառած, ոչ տաք վիճակում։ Հիմա սա, որ անում ենք, սառն է, թե Սառն է։ Այն ջերմաստիճանն է, որ մեզ հարկավոր է, չէ՞։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Լցնում ենք։ Հարիչով հարում ենք։ Հարիչով հարում ենք, բարձր, այո, մինչև է։ Այնուհետև ալյուրը։ Փայտիկը տալով լցնում ենք, հա։ Ու տասնելով ալյուրը։ Հիմա մենք լցնում ենք նախապես տաքացված թավայի։ Նախապես պետք է տաքացված լինի 250 աստիճան։ Տակը պիտի դնենք։ Այո, տակը դնում ենք։ Ձեթապատում ենք, որ չկպնի։ Այո։ Այո։ Խոզանակի միջոցով ձեթապատում ենք։ Ամբողջովին, շատ չենք ձեթապատում։ Ուրեմն այսպես։ Լցնում ենք, պահելով կենտրոնական մասում։ Հիմա սա պիտի ջեռոց ուղարկենք։ Ուղարկենք ջեռոցում 180-ից 200 աստիճան ջեռոցում պետք է թխի։ Մնա ինչքան։ 15-ից 20 րոպե։ 15-ից 20 րոպե։ Այո։ Մի մեծ ժամանակ չի։ Ուղարկենք ջեռոց եւ սպասենք 15-ից 20 րոպե։ Հիմա պետք է պատրաստենք կրեմը, խնդրեմ։ Ուրեմն կարագը, 200 գրամ կարագ։ Սա 196 գրամ եղավ։ Ռոզաննա ջան։ Ուրեմն նախապես պետք է թույլ վիճակում լինի կարագը։ Հարում ենք կարագը։ Լավ։ Այնուհետև քիչ-քիչ լցնում ենք խտացրած կաթը։ Պիտի հարվի։ Այո։ Ես օգնեմ։ Քիչ-քիչ։ Ահա, խնդրում եմ օգնեք։ Գնացրեք։ Մեր կրեմը պատրաստ է։ Լավ, ինչ ենք անելու հիմա։ Հիմա մենք անել ենք սերուցքը։ Ինչ ենք անելու։ Սերուցքը։ Սերուցքը էլի նորից պիտի հարենք։ Այո։ Սերուցքն էլ պիտի հարենք։ Այո։ Ամարդ հարված է էլի էս սերուցքը, ինչ ենք հարում սրան տանջում։ Աստիճանաբար պիտի անենք, թե։ Չէ, մի քիչ լցրեք։ Լրիվ։ Հերիքը։ Գնացի։ Վերջ։ Սերուցքն էլ հարեցինք։ Ինչ ենք հարելու հիմա։ Հիմա շոգեբաղնիքով։ Շոգեբաղնիկ պիտի անենք դեռ։ Այո։ Ես ջուրը դնեմ։ Շոգեբաղնիկի մեջ պիտի հալեցնենք շոկոլադ, մաքուր շոկոլադ։ Մաքուր շոկոլադ։ Իսկ սրանք մեզ արդեն հարկավոր չէ։ Այո։ Հիմա մենք պետք է պատրաստենք մաքուր շոկոլադով գլազուր։ Պատրաստենք։ Մենակ չհարենք։ Գտա, գտա։ Շոգեբաղնիքը նաև այսպեսին է լինում, բարեկամներ։ Սաունան չի միայն շոգեբաղնիքը։ Իսկ բանանը ոնց ենք հարելու։ Նախապես պետք է կտրատենք։ Ես կբացեմ կտրատել, հապսի մասն է։ Իմ ձեռքս մի քիչ այսօր։ Ես ուզում եմ քեզ օգնել։ Այսպես շեղակի, հա։ Ինչ ենք անում, Ռոզանա ջան։ Բիսկվիտը արդեն պատրաստ է։ Հիմա պատրաստ է, թողեցինք մի քիչ հովացավ։ Հիմա պետք է կտրենք, երկու մասի բաժանենք։ Ահա, կտրում ենք հիմա։ Կտրում ենք երկու մասի, մեջտեղը ինչ որ մի բան թաքցնում եւ հրամցնում մեր հաճախորդներին։ Այո։ Ավելի ճիշտ տարբերակը։ Կլինի սա։ Այդպես։ Հատապտուղները դնում ենք։ Այո, նախապես թրջում ենք։ Կարող ենք սովորական ջուրը, պեսոկը մի փոքր քաղցր լինի։ Շարբաթը հայերեն բառ չի, բայց օշարակն է հայերեն, չէ՞։ Այո, օշարակ։ Օշարակով։ Մի փոքր կոնյակ։ Օշարակ ենք պատրաստում, թրջում ենք։ Հերիքը։ Հիմա այս շերտի վրա քսում ենք կրեմը։ Որը, բայց։ Սա։ սկզբի շերտը քսում ենք այն կրեմը, որը պատրաստեցինք կարագից եւ խտացրած կաթից։ Լավ, այսպես քսում ենք, ճաշակում ենք, հետո ասում ենք դիետա չկա, որ մի քիչ նիհարենք։ Հա, Ռուզաննա։ Այնուհետև քսում ենք սերուցքը։ Սերուցքն էլ քսեցինք։ Բա բանանը։ Այ, ներողություն։ Շարում ենք բանանը։ Այնուհետև վերին շերտը։ Թաքցնում ենք բանանը, որ չտեսնեն։ Ամբողջովին պատում ենք սերուցքով հիմա։ Այս կրեմը արդեն ոչ, պետք չի մեզ։ Պետք չի։ Խնդրեմ։ Ահա, պատրաստ է արդեն։ Պատրաստ է նաև շոկոլադը։ Այո։ Հիմա շոկոլադապատենք։ Հիմա։ Ահա, ստացանք վերջնական տեսքով։ Մի փոքր բրոնզապատում ենք։ Հա, սա ինչ է։ Այո, բրոնզապատում ենք։ Բրոնզապատում ենք։ Ավելի Իհարկե սննդային ինչ որ հավելումներ է, հա։ Այո։ Բայց դու չես կարծում, որ այդ փայլերը մի քիչ վանում են փայլով խմորեղենները մարդկանց։ Ոչ, ավելի ակտիվանում է։ Հա։ Ուրեմն ես շատ եմ հետ մնացել։ Ահա այս տորթը պատրաստեցինք ես եւ Ռուզաննան, բարեկամներ։ Շնորհակալություն Ռուզաննա, ես մեր հեռուստադիտողների անունից նույնպես ուզում եմ շնորհակալություն հայտնել քո այդ բազմազբաղ ժամանակը տրամադրելու համար։ Շնորհակալություն եւ շարունակիր առողջ սնվել։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա համար պատրաստել ենք այսքանը։ Մենք ուզում ենք, որ մենք լինենք միշտ միասին եւ այդ միասին լինելը ունենա լավ արդյունք։ Այդ արդյունքը լինի այն, որ մենք լինենք ել ավելի հայեցի, ել ավելի առողջ ու երջանիկ, ազգ սիրենք ու հայրենիք, եւս մի քիչ եւ ամեն ինչ լավ է լինելու։ Ցտեսություն բարեկամներ։ Թխվածք. Ձու 6 հատ, շաքարավազ 200 գրամ, ալուր 200 գրամ, ջուր կես սուրճի բաժակ, վանիլ 1 տուփ, սերուցք 400 գրամ, դառը շոկոլադ 1 տուփ, կարագ 200 գրամ, խտացրած կաթ 1 տուփ։ Բարեախորշակ։